Խորհրդային Միության նավատորմի հայազգի ծովակալ, զին հրամանատար, գիտնական, գրող, Սովետական Միության հերոս, ԽՍՀՄ Գիտությունների ակադեմիայի թղթակից անդամ, Հայաստանի Գիտությունների ակադեմիայի պատվավոր անդամ Հովհաննես Ստեփանի Իսակովը ծնվել է 1894 թվականին Կարսի մարզի Հաջիշեն գյուղում։ Մեծ է նրա ավանդը խորհրդային նավատորմի, հատկապես Երկրորդ աշխարհամարտի ժամանակ Բալթիկ և Սև ծովերի նավատորմերի ստեղծման գործում։ Նավատորմում ծառայությունը սկսել է Բալթիկ ծովի նավատորմում։ Առաջին աշխարհամարտի ժամանակ մասնակցել է Գերմանիայի նավատորմի դեմ մղված բազմաթիվ մարտերին։ Երկրորդ աշխարհամարտի ժամանակ Հովհաննես Իսակովը ղեկավարել է Հյուսիսկովկասյան ճակատը։ 1942 թվականի հոկտեմբերի 4-ին գերմանացիների հարձակումից Իսակովը վիրավորվել է Տուապսեում, որի պատճառով ստիպված են եղել իր ոտքն անդամահատել։ 1936 թվականին Ծովակալ Իսակովի հրատարակած ճապոնացիների գործողությունները ընդդեմ Ցինդաոյի 1914 ուսումնասիրությունը համարվում է ռազմածովային արվեստի պատմության կարևոր նվաճումներից մեկը։ 1937 թվականին պաշտպանել է ատենախոսություն և ստացել ռազմական գիտությունների դոկտորի աստիճան։ Իսակովի ԽՍՀՄ ռազմածովային նավատորմը հայրենական պատերազմում ծավալուն աշխատությունը թարգմանվել է մի քանի լեզուներով և մինչև այժմ գործածվում է ռազմածովային ակադեմիաներում որպես դասագիրք։ 1944 թվականի մարտի 31-ին Իսակովին շնորհվել է Խորհրդային Միության ռազմածովային ադմիրալի կոչում։ Արժանացել է բազմաթիվ մրցանակների ու պարգևների։ 1965 թվականին հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 20-ամյակի առթիվ նրան շնորհվել է Խորհրդային Միության հերոսի կոչում։ Ծովակալ Իսակովը մահացել է 1967 թվականի հոկտեմբերի 11-ին Մոսկվայում։ Ծովակալ Իսակովի հուշարձանը տեղադրվել է Երևանում 2005 թվականին Ծովակալի ծննդյան 111-րդ տարեդարձի կապակցությամբ նրա անվան պողոտայի բարձրադիր մասում հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 30-ամյակին նվիրված հուշահամալիրի հարևանությամբ։ Հուշարձանը կառուցված է բրոնզից ու գրանիտից։ Բարձրությունը 6 մետր է։ Բրոնզաձույլ արձանը տեղադրված է գրանիտե պատվանդանին, որի վրա նստած է որոր, իսկ նրանից քիչ ներքև ամրացված է խարիսխ։ Դեպի Արարատ լեռը և Երևանյան լիճը նայող Հովհաննես Իսակովը ձախ ձեռքում պահել է գլխարկ, աջում հեռադիտակ։ Ըստ հուշարձանի ճարտարապետ Լևոն Մկրտչյանի գլխարկը խորհրդանշում է սեփական ժողովրդին պաշտպանելու, իսկ հեռադիտակը նրա անվտանգությունը հսկելու պատրաստակամությունը։ Հուշարձանի ճարտարապետը Լևոն Մկրտչյանն է, իսկ քանդակագործները Գևորգ Գևորգյանն ու Ռոբերտ Բալայանը։ Հրաշալի Հայաստանը այսօր կանդրադառնա Հայաստանի և ծովի հետ կապին, ավելի շուտ նավատորմի հետ կապին։ Խոսքը գնալու է Ծովակալ Իսակովի մասին, հայ մեծագույն ռազմական գործիչ, որը ապացուցեց, որ մենք նաև ծովում կարող ենք հասնել հաջողությունների, չնայած մեր աշխարհագրական այս վիճակին։ Ինչ է պետք վերհիշել, ասենց ասեմ, ոչ թե իմանալ Իսակովի մասին, որտեղից էր նա որտեղից որտեղ հասավ ծովային հաջողությունների։ Ընդհանրապես թե ժամանակակիցները, այսինքն 20-րդ դարի կեսի, 20-րդ դարի վերջի, այնպես էլ ներկայիս ուսումնասիրողները, ինչպես նաև հասարակական գործիչները այդ քննարկումներում միշտ զարմանք են հայտնում, թե ինչպես կարող էր ծով չունեցող ազգի ներկայացուցիչը այդպիսի բարձունքներ շատ վաղուց ունեցած այդպիսի բարձունքների հասնել ծովում։ Ծովակալ Իսակովը իսկական հայկական անուն ազգանունն է Հովհաննես Տեր Իսահակյան։ Իսակով ինքը ծնվելուց արդեն Իսակով է եղել, ռուսականացված ով, որովհետև ծագումով Կարսի մարզից է, եւ այդ ժամանակաշրջանում 1877-78 թվականներին Ծովակալ Իսակովի հայրը որպես կամավոր մասնակցել է ռուս-թուրքական պատերազմին եւ մեծ ավանդ է ունեցել Կարսը թուրքերից ազատագրելու, ռուսական իմպերիային միացնելու գործում
Եվ հենց այդ ժամանակներում էլ ով այսպես Յանը փոխարինվել է ովով։ Այվազովսկուն նման է։ Մոտավորապես։ Ծովակալ Իսակովը ծագումով լինելով Կարսի մարզից փոքրուց երազել է ծառայել ծովում, ծովային մարդ է եղել, հա, երազանքն է եղել, բայց ինչն է հետաքրքիր, որ ցարական շրջանում, երբ որ նա մի քանի անգամ Թիֆլիսի ռեալական դպրոցն ավարտելուց հետո տեղափոխվել է Պետերբուրգ եւ փորձել սպայական կրթություն ստանալ ռազմածովային ուժերում, նրան չեն ընդունել, որովհետեւ ազնվական ծագում չի ունեցել։ Բայց հետագայում մի քանի փորձերից հետո նա այնուամենայնիվ կարողացավ ծառայության տեղափոխվել հենց ռազմածովային ուժեր, այնուհետև ստանալ բարձրագույն կրթություն ռազմածովային ուժերում եւ այդպես դարձավ բարձրաստիճան սպա, ընթացքում կատարելագործվելով եւ արդեն հասնելով այդպես ծովակալի, այսպես ասենք, կոչման։ Ինչն է հետաքրքիր, որ 20-ական, 30-ական թվականներին նա արդեն խորհրդային միության շրջանում մեծագույն դերակատարություն է ունեցել թե Բալթյան նավատորմի, թե Սևծովյան նավատորմի, այսպես կառուցման, կայացման եւ վերակառուցման գործընթացներում։ Եվ մեծ դերակատարություն է ունեցել նաև երկրորդ աշխարհամարտում, ինչպես նաև առաջին աշխարհամարտում, հա, նույն գերմանացիների դեմ պատերազմական գործողություններին ծովում։ Այդ պատերազմի ընթացքում նա խորհրդային ռազմածովային ուժերի ժողովրդական կոմիսարի տեղակալն էր։ 1942 թվականին Իսակովը կորցրել է ոտքը Տուապսեում, երբ որ գերմանացիները գերմանական ավիացիան հարձակվել է նրանց վրա։ 2 օր հետո են միայն կարողացել Իսակովին տեղափոխել հոսպիտալ, որտեղ արդեն գանգրենա սկսված է եղել եւ ստիպված ամպուտացրել են ոտքը եւ 1900 դրանից հետո հոսպիտալից հետո նա այնուամենայնիվ վերադարձել է զորքեր։ Եվ հետաքրքիր այսպես մի խոսակցություն կա, հետաքրքիր պատմություն կա, որ ակադեմիկոսներ են դրա մասին վկայում, որ 1946 թվականին Ստալինը որոշում է Ծովակալ Իսակովին նշանակել խորհրդային միության ռազմածովային ուժերի շտաբի պետի պաշտոնում։ Զանգահարում է Իսակովին, Իսակովը ասում է, որ խնդիր ունի, ինքը ոտք չունի, մի ոտքը չկա։ Եվ հետաքրքիրն այն է, որ Ստալինն ասում է, մեր նախկին շտաբի պետը գլուխ չուներ։ Դու ոտքից ես բողոքում, դու գլուխ ունես, ոտքով, արմի ոտքով էլ այդ գործը կարող ես անել, ու հիանալի կերպով կարողացել է Իսակովը այդ իր առջև դրված առաջադրանքները կատարել եւ 20-րդ դարի մեծանուն, այսպես ծովակալներից մեկն է ամբողջ աշխարհի։ Ինչն է հետաքրքիր, որ լինելով ազգությամբ հայ, երբևիցե ինքը իր հայկականությունը այսպես չի թաքցրել կամ չի փորձել այդտեղից շեղվել կամ անտեսել։ Ասում են, որ ինքը միշտ անընդհատ պարծենում էր, որ իր հայրը, իր պապը ռուս-թուրքական պատերազմների ժամանակ հայկական կամավորական խմբերի կողմից մեծ դերակատարություն են ունեցել թուրքերի դեմ պատերազմում։ Եվ հետո արդեն երբ որ Իսակովը էլ ռազմական գործողություններից դուրս արդեն բանակային գործողությունների չէր մասնակցում որպես բարձրաստիճան սպա, Իսակովը հայտնի դարձավ նաև որպես գրող եւ գիտնական, որովհետեւ ռազմական ծովակալ մեկ պետք է հասկանանք, որ ծովակալ Իսակովը ոչ միայն դա մեծանուն զորահրամանատար է, մեծանուն այսպես բարձրաստիճան սպա է խորհրդային միության եւ հայ ժողովրդի պարծանքներից մեկը, այլ նաեւ տաղանդավոր գրող է եւ տաղանդավոր, շատ տաղանդավոր գիտնական։ Այսպես այդ երեքը միասին պետք է դիտարկել անպայման, ոչ թե նա ծովակալ էր, որը նաև գրում էր, ծովակալ էր, որը նաև մի թեթև գիտությամբ էր զբաղվում, ոչ, այդ երեքը միասին է նրա մոտ եղել։ Եվ կա նրա աշխատությունները գիտական ոլորտում, թե զուտ գիտական օվկիանոսները ուսումնասիրելու այդ հարակից գիտությունների մասով, նաև ռազմական մասով շատ բարձր է նրա դերը ռազմագիտության զարգացման, ծովային մարտերի մարտավարության, սուզանավերի օգտագործման, շատ գործերում, եւ նա առաջիններից մեկն էր, որ
աշխարհում կան ուղղություններ, որ առաջինը նա է սկսել հետազոտել գիտական մակարդակով եւ հանդես գալ հրապարակումներով։ Նաեւ գիտական նաեւ այսպես գրողեր եւ տարբեր այսպես պատմվածքներ եւ վեպեր էր կարողանում։ Պարզապես նաեւ այնց որպես գրող։ Եվ հետաքրքիր է ուղղակի մարդկանց համար, ում համար մի փոքր այդքան པարզ չի ծովակալ լինելու բնույթը, հա, որովհետեւ եթե ենթադրում ենք ծովային մարդ, պատկերացնում ես մարդը նավի վրա գնում էր ու խորտակում էր ֆաշիստներին, հա, այդպես շատ պրիմիտիվացիոն, որն էր ոնց է ծովակալի դերը ինչ են անում, դա ավելի շատ ստրատեգիա մշակելու, ինչպես ավելի արդյունավետ գրող կազմակերպել, սուզանավերն են մի քանի հատ այլ նավելնի, ինչ որ թե այն որ Բրիտանիայից նաև գալիս էր մարգանցովկա եսիմ ինչ դեպի սովետական միություն, այդ դրա անվտանգությունը ապահովելու հարցեր, այսինքն որն է նրա աշխատանքի բնութագիրը։ Երկրորդ աշխարհամարտի շրջանում պետք է նավի վրա մենք հասկանանք բնականաբար նավի կապիտան չի։ Պետք է հասկանանք, որ մեծ ծովային մարտեր են տեղի ունեցել եւ ծովային մարտերը նաեւ անկախտելի մասն են մարդկության պատմության երբևիցե ընթացքում երբևիցե տեղի ունեցած մեծագույն պատերազմի եւ այդ շրջանում հատկապես դաշնակիցների նաեւ առևտրային այսպես ճանապարհները, որոնք քարավաններ էին հաճախ կոչվում, հա, բեռները տեղափոխելու, որոնց մեջ մտնում էր թե պարենամթերք, մտնում էր թե ռազմամթերք, այս ամեն ինչը ուղեկցելու, որովհետեւ գերմանացիները որս էին անում, սկսած այս երևույթներից վերջացրած բուն մարտական գործողությունները, որոնք տեղի են ունեցել թե Բալթիկ ծովում եւ թե Սև ծովում, հատկապես մեծ է Իսակովի դերակատարությունը Սևծովյան մարտերին, որտեղ էլ նա կորցրեց հենց ոտքը։ Եվ ծովակալի դերակատարությունը ստրատեգիան մշակելն է եւ ստրատեգիան իրականացնելն է։ Նաեւ տարբեր ուղղություններով, հա, համ հյուսիս, համ հարավ, համ բոլոր ուղղություններով Խորհրդային Միությունը բնականաբար չուներ Միացյալ Նահանգների կամ Անգլիայի ռազմածովային հնարավորությունները, բայց նաև ծովային տերություն էր եւ գերմանացիների հետ մարտեր վարում էր ծովերում։ Եվ լինելով խորհրդային ամենաբարձր ռազմածովային ուժերի ամենաբարձր սպայական կազմի ներկայացուցիչ, լինելով այդ խմբի անդամ, լինելով շտաբում, ծովակալ Իսակովը անմիջականորեն է այդ ամեն ինչին մասնակցել, թե պլանավորումներին եւ թե իրականացմանը եւ ում մասին կարելի է ասել ում, բայց ծովակալ Իսակովի մասին չի կարելի այդ շտաբային առնետ տերմինը որևիցե մեկը չի կարող օգտագործել, որովհետև այս մարդը լինելով Խորհրդային Միության հերոս, լինելով ծովակալ, լինելով բարձրաստիճան, հա, հրամկազմի ներկայացուցիչ, նաև բուն մարտական գործողությունների է մասնակցել եւ ոտքն է կորցրել։ Իսկ Հայաստանն եկել է, ինչ որ Հայաստանի հետ կապը ոչ միայն Խորհրդային Միության գլխավոր այդ գիտությունների ակադեմիայի անդամ էր, այլ նաև Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի անդամ էր Իսակովը եւ նորից եմ կրկնում իր հայկականությունը երբևիցե Իսակովը ոչ միայն չի թաքցրել, այլ նաեւ միշտ այսպես առաջ է բերել եւ ժամանակակիցներն ասում են, որ ամենուրեք պարծենում էր, որ իր նախնիները, իր հայրը, պապը մասնակցություն են ունեցել ռուս-թուրքական պատերազմներին եւ մեծ ծառայություն են մատուցել Կարսը թուրքերից ազատագրելու եւ ռուսական իմպերիայի մաս կազմելու գործընթացում։ Իսկ հետաքրքիր է տեղը, նաեւ հուշարձանի վայրը ինչ որ ձեով կապ ունի Երևանի լճի հետ, ամենածովային մասը, հա, երևի Երևանի Երևանի ամենածովային մասը կարծում եմ որոշումը կայացվել է 2005 թվականին է հուշարձանը տեղադրվել այստեղ։ Որոշումը կայացվել է, այո, նրա համար, որ այնտեղ քիչ հեռու մի քանի մետր այն կողմ հաղթանակի 30-ամյակի հետ կապված հուշարձան է տեղադրված եղել եւ Իսակովը միգուցե դա էլ է դեր խաղացել, որ Երևանի ամենածովային մասը Երևանյան լիճն է, հետո այստեղ արդեն պարզ էր, որ ամերիկյան դեսպանատունն է
լինելու եւ ինչն է հետաքրքիր խորհրդանշական սիմվոլիզմ կա, որովհետեւ Միացյալ Նահանգները ծովային առումով, ռազմածովային առումով աշխարհի ամենահզոր պետությունն է, գերտերությունն է, երևի թե երկրորդ աշխարհամարտի ավարտից սկսած ռազմածովային ուժերը Միացյալ Նահանգների աշխարհում լավագույնն են եւ ամենահզորն են եւ երևի թե դա էլ է խորհրդանշական, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան աշխատակիցները ամեն օր աշխատանքի գալուց տեսնում են ԽՍՀՄ հերոս ծովակալ Իսակովի ազգությամբ հայ Հովհաննես Տեր Իսահակյանի այս գեղեցիկ արձանը եւ երևի թե առիթ են ունենում մտածել եւ հասկանալ, որ ծովերի տիրակալները միայն ամերիկացիները չեն, նաեւ ազգությամբ հայ ծովակալ Իսակովն է եղել եւ այսօր էլ կան ազգությամբ հայեր, որոնք ռազմածովային ուժերի ոլորտում են, օրինակ Ռուսաստանի Դաշնության խաղաղօվկիանոսյան նավատորմի հրամանատարը նույնպես ազգությամբ հայ է, Ավագյանց ազգանունով եւ դա էլ իր խորհրդանշական, իհարկե սա զուտ խորհրդանշական այսպես չենք խոսում սրա մասին որպես պատմական փաստ, այլ խոսում ենք զուտ խորհրդանշական համընկման մասին, որը շատ հետաքրքիր խորհուրդ ունի իր մեջ, այսպես ասենք։ Լավ, միամիտ հարց տամ, քանի որ երկրորդ համաշխարհից շատ հայտնի են գերմանական սուզանավեր, անգլիական սուզանավեր, ամերիկյան եւ այդ պատերազմը ծովից ներքև սովետական սուզանավերից շատ օրինակ նոր գիտակցեցի, շատ քիչ բան եմ լսել։ Ուներ սովետական միությունը, թե նոր էր սկսում, թե շատ սահմանափակ էր սուզա նավային ինչ որ նավատորմ կար այդ ժամանակներում։ Ի սկզբանե ուներ սովետական միությունը ունեցել է սուզանավեր հենց իր ստեղծման պահից, դրանից առաջ ցարական Ռուսաստանն էլ է ունեցել սուզանավեր, այդ սուզանավերը մասնակցել են առաջին աշխարհամարտին, երկրորդ աշխարհամարտի ժամանակ արդեն խորհրդային սուզանավերը լուրջ դերակատարություն են ունեցել եւ մեծ գործեր են, այսպես ասենք, կատարել։ Միայն այն փաստը, որ խորհրդային սուզանավի հարձակման հետևանքով ամենաշատ գերմանացիները զոհվեցին, որը Նորվեգիայից գերմանացիներին տեղափոխում էր դեպի Գերմանիա, ծովում խորհրդային սուզանավի արձակած այդ տորպեդայի գործած այսպես պայթյունի հետևանքով թվականակով ամենաշատ գերմանացիներն են այդ ժամանակ զոհվել։ Խորհրդային սուզանավերը իրոք մեծ գործ են արել։ Հետագայում արդեն խորհրդային միության ամբողջ այդ Իսակովը դրա մասնագետներից է եղել, նաև Իսակովի անձնական գործերի պլանավորման, հետագայում նաև գիտական աշխատանքների հետևանքով էր նաև, որ խորհրդային միությունը երևի թե 60-ականներից սկսած ջրի հատակում աշխարհում ուժեղ էր բոլորից, նաև Միացյալ Նահանգներից։ Եթե ջրի վրա միգուցե խորհրդային միությունը զիջում էր իր կրակային հնարավորություններով եւ հզորություններով, բայց ջրի տակ խորհրդային սուզանավերը ամեն դեպքում ավելի շատ էին, ավելի արդյունավետ էին եւ ամբողջ, այսպես ասենք, ռազմածովային ուժերի խաղադրույքը խորհրդային տարիներին դրված էր հենց սուզանավերի վրա, դրված էր սուզանավերի, դրանց աշխատանքների, դրանց ստրատեգիական նշանակության եւ ինչու՞ չէ նաեւ սուզանավերի կատարած ռազմական գործողություններին մասնակցելու հետագայում այսպես պլանավորման եւ այլ գործընթացներում։ Սա էր հիմնական խորհրդային խաղադրույքը։ Շատ լավ, ամփոփելով կարանք փաստենք, որ հայտնի հայերը, մեր մարշալները, նաև ծովակալ Իսակովը, նրանք խորհրդանշում են, նրանք այսբերգի բուրգն են, որով մենք ճանաչում ենք մեր գործիչներին, բայց իրականում կային հարյուրավոր հայեր, տարբեր թե նավատորմում, թե այլ ստորաբաժանումներում, որոնք իրենց մասնակցություն են ունեցել եւ շատ բաներ են անցել, պարզապես մի քանիսն է, որ դարել են խորհրդանիշ։ Խոսելով մարշալների եւ ծովակալի մասին, մենք պետք է փաստենք, որ խոսում ենք ժամանակակից լեզվով ասած սելեբրիթիների մասին, խոսում ենք այսպես մեգա աստղերի մասին։ Բնականաբար ազգությամբ հայեր միջին եւ միջինից բարձր օղակներում ոչ թե հարյուրներով, այլ հազարներով են եղել,
որոնք իրենց հայրենիքի համար իրենց կյանքն էլ չեն խնայել եւ ամեն ինչ արել են, որպեսզի իրենց հայրենիքը պատերազմներից դուրս գա քիչ կորուստներով եւ մեծ հաղթանակով։ Այդ մարդիկ հարգանքի եւ պատկառանքի արժանի մարդիկ են եւ այդ մարդկանց մասին կա մեծ քանակությամբ գրականություն, պետք է ստեղծել նոր գրականություն, ավելի հաճախ խոսել, ավելի հաճախ ներկայացնել, հատկապես հիմա, երբ որ մեր ժողովուրդը հերոսների, իրական հերոսների կարիք շատ ունի։ Շատ լավ, մնացեք մեզ հետ։